Ահա, պատրաստվում ենք արդեն սեղանն ենք դնում։ Ռուզան ջան, դու ափսեները շարի պատարագ խաղերը։ Սա շարացա։ Հա, բաժակները, անձեռոցիկները։ Ամբողջը շարի ես բաստուրման եմ կտրատում, որ տղեր կգան արդեն պատրաստ լինի ամեն ինչը։ Չէ՞ որ սահնակ ընկալ է։ Մեր պատրաստած բաստուրմանա ժողովուրդ ջան, նաև սուջուխը։ Մի խառն դիզայներությունս մամա։ Վայ կներես Մարինե ջան։ Աղջկաս գործը խանգարեցի։ Հայտարակիտ Սա էլ երշիկի ափսեն, Ռուզան ջան հետ էլ տալիս Ստեղանին։ Ահա սիրելիներ, պատրաստում ենք հիմա թթվի տեսականիները, վերջում ցույց կտանք, թե ինչ ենք պատրաստել ձեզ։ Այսպես գեղեցիկ դասավորում ենք։ Ահա սա էր թթուների տեսականին, սիրելիներ, խնդրեմ։ Ահա Ռուզան ջան պատրաստա դրանք էլ տար։ Ահա հիմա էլ պատրաստում ենք մեր շատ սիրելի ամառային պոմիդոր վարունգով աղցանը։ Մարինե ջան, դու կաննին դեր եք պատրաստում, ես վարունգով կպեմ։ Ռուզան ջան, մի հատ դանակ կտաս փոքր ինձ։ Արագ արագ անենք։ Ապրես, спасибо։ Սառացած բանը ռեհանն եմ, հեսա կլսենք աղցանի վրա։ Շատ համեղ է լինում, փորձել եմ։ Այս արագ սուխը կտրատեմ, Մարինե ջան։ Ստամակը լավը չի, հա, բայց որ դանակը հենց ստամակը սուխ չի։ Որովհետև տանը չեմ, որ սրեմ, մնացել է։ Պիպար էլ կտրատենք։ Ռուզան ջան, կանաչի կտաս։ Գիտես, ուզում եմ մի հատ էս սոխի վրա աղ գցես, նոր խառնենք մենք։ Ինչի համար եմ աղը ուզում ցանեմ մի փոքր սոխի վրա, որ համն ավելի շուտ տա բանջարեղենին։ Բայց ընդհանուրի մեջ աղ հիմա չեմ անելու, արդեն գալուց առաջ, որ տղերքը պիտի գան, արդեն սեղանին դնենք նոր, որպեսի հյութը շատ դուրս չտա։ Հիմա սա կավելացնենք այստեղ։ Շատ մանր չենք անում կանաչին։ Այ այսպես, Ռուզան, սող մաքրի, որ խորովածի քաբաբի համար։ Արագացնենք, որովհետև արդեն ուշ է։ Սա էլ է պատրաստ։
Այ այսպես։ Ահա։ Այ այսպես մի հատ հայավարի, հա, ժողովուրդ։ Տնավարի։ Տեսեք ինչ համ ու հոտ եկավ այսպես խառնելուց։ Ամբողջ սոուսը վերցրել է իր մեջ աղցանը։ Սա էր մեր աղցանը։ Ռուզան ջան, մեջ էին մեծ գթալներից դիր, են ամենամեծ գթալներից, ու դնենք սեղանի վրա։ Հենց մեջ տեղը կդնենք եսպես, մենք մեր տնով եք, այսպես, բոլ-բոլ, սիրելիներ, բոլ-բոլ, ան իրեն դնենք, Ահա սիրելիներ, պատրաստ է մեր փոքրիկ սեղանը, տեսեք թե ինչ էր ենք պատրաստել, աղցաններ, միրգ, խմիչքներ, ահա հիմա խորովածն ու կաբապն էլ կանենք, սա էլ մեր սեղանը, մեր անակնկալը, որը որ հեսա արդեն մեր տղաները կգան։